Ճիշտը որտե՞ղ ա։ Ապեր, ինքը ասենք քեզ ուտելիք առնում ա, չէ՞։ Խոմ սոված չի թողում։ Հա, բայց հեծանիվ չի առնում։ Մեկ-մեկ ծնողը կամենում ա, բայց հնարավորություն չունի։ Իմ հերը էս գյուղի գյուղապետն ա, ինքը հնարավորություն ունի, ուղղակի իրա խոսքը չի պահում։ Ոնց, խոսք էլ ա տվել։ Դե բա էդի всё-ն ա, էլի։ Ինքը ասեց, որ դպրոցը էս տարի լավ գնահատականներով փակես, ես քեզ հեծանիվ կառնեմ։ Ես էլ սաղ տարի չարչարվեցի։ Հիմա էլ ասում ա, որ էդի դու քո համար ես սովորել, հեծանիվը չկա։ Այսինքն, դու այսքան վաղ պախատ ես արել, որ այսօր հեծանիվի տեր ելնես, ու պարզվում ա քեզ գցել են, ճի՞շտ եմ հասկանում։ Արե ախպեր, գնա հորդ հետ քո հարցերը լուծի, մենք տուտ պրիչում։ Ինչ որտեղ երե ճիշտ ա ասում։ Դու սովորել ես, էդ գիտելիքը քոնն ա։ Էդի չեն կարա քեզնից խլեն։ Բայց դե հերդ էլ պիտի իրա խոսքի տեր ելնի։ Հա, ես էլ եմ էդ ասում։ Դե всё, գնա ես հորդ հետ կխոսեմ։ Լուրջ։ Ընենց կանես, որ իմ համար հեծանիվ առնի։ Արե ախպեր, հորդ կրակն ես գցեմ, մի հատ ուրախանում ես։ Չէ, Մունատ, էսի ուրիշ թեմա ա։ Մենք չենք խառնվելու հեր ու տղա կոնֆլիկտի մեջ։ Մենք զուտ տենց ենք սապրազիտ անելու, որ էս տղու հեծանիվը ելնի։ Այդքան բան։ Բայց պապայի ավտորիտետը դրանից չի ընկնում, գիտես, չէ՞։ Հա, հա, ես սաղ հասկացա։ Всё, դե որ մենք կարաս գնաս, ես կազմակերպեմ սաղ։ Գյուղապետն է եկել։ Չէ, ախպերս, այսօր էդ օրը չի։ Գնա ասա մեր ախպերս իրա սրտաբանական հարցերի մեջ ա։ Ջիգար։ Ուզում ես ասեն ճշտի օֆիսը ճիշտը վերականգնելու համար փակ ա։ Չէ, պոնչ։ Ախպերս գնա ասա թող գա, տոշնի ա։ Բարև ձեզ, տղեկ։ Նստի։ Ինձ ասացին մեծ ախպեր ա սպասում, ճիշտն ասած չհասկացա, ում մեծ ախպերը։ Գյուղապետը դու ես։ Հա, հա, ես եմ։ Հարգելի գյուղապետ, уважаемый, խի՞ խոսքերի տեր չես ելնում։ Ես չեմ հասկանում ձեզ։ Տղուդ հեծանիվ էր խոստվել, չէ՞։ Արի ոնց սպրավեդլիվի ա, տենց անենք։ Էդ հեծանիվը դու գնա առ երեխուդ տա, որ վաղը մյուս օր ինքը քեզնից վատ օրինակ չվերցնի։ Դե ոնց ասեմ, ինքը միշտ ստանում է իր ուզածը, մի անգամ էլ թող տեսնի, որ կյանքում կարող է մի բան ուզի չունենա։ Էդ դաստիարակչական հարցերը թող։ Մարդուն բան ես խոստացել, չէ՞։ Ինքը իրա փայը կատարել ա, չէ՞։ Ըմի քո հերթն ա, ոնց որ ասում են։ Է, տղեկ ջան, ստե լրիվ ուրիշ հարց ա։ Վերջին բացատրություն եմ տալի։ Այսօր որ դու պրապուսկ կատարիր, տղեդ կմտածի օքեյ ա ինչ-որ մեկին խոստում տալ ու չկատարելը։ Ու հետո վաղը մյուս օր որ մեծացավ, ճշտի դեմ թշնամի ա դուրս գալու։ Էդ